Մարզական մեկ լուր այսօրերին Հայաստանում է World Thai Boxing-ի վարկածով կամեկի աշխարհի չեմպիոն Հայազգի Վարդան Մնացականյանը, ով վերջին տարիներին թեպետ բնակվում է Իսպանիայում, սակայն իր մենամարտերին հանդես է գալիս Հայաստանի դրոշի ներքո. Վերջին տարիներին կամեկի պրոֆեսիոնալ ռինգերում Հայազգի մարզիկները զգալի հաջողությունների են հասնում։ Եվրոպայում եւ Ամերիկայում մեծ մասնակցություն վայելող այս մարտարվեստի սիրահարները բավականին շատ են նաեւ Հայաստանում, եւ բոլորովին էլ պատահական չէ, որ Հայազգի աշխարհի չեմպիոնի այցը Հայաստանում մեծ ոգևորությամբ են ընդունել։ Գիտեք, աշխարհի չեմպիոնի այցը Հայաստան ինքնանպատակ չէ, նա այս օրերին սեմինարներ է անցկացնում Այկիկեդո կարատեի Հայաստանի ֆեդերացիայի սաների հետ, իր փորձը փոխանցելով ապագա չեմպիոններին։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանում եմ Այկիկենդո կարատե ֆեդերացիայում, բավականին շատ փորձ ունեմ, ճիշտ ասած ճանաչում եմ, եկել եմ երկու անգամ, մարզվել եմ իրանց հետ, շատ ուժեղ որակ ունեն, նույնիսկ եկել են Իսպանիա, մասնակցել են մենամարտերի, նույն որակ ունեն, չեն զիջում ոչ մի մարզիկներին Եվրոպայի։ Վարդան Մնացականյանի համագործակցությունը Այկիկեդո ֆեդերացիայի հետ շարունակական է լինելու։ Հայազգի մարզիկը պրոֆեսիոնալ լինելուց զատ նաև պրոմոյթեր է, ունի սեփական ակումբը եւ առաջիկայում հայ մարզիկներին հնարավորություն կընձեռի իրենց ուժերը փորձարկել կամեկի պրոֆեսիոնալ ռինգերում։ Այկիկեդո կարատեի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Դավիթ Աթանեսյանը նշեց, որ նման սեմինարները բավականին արդյունավետ են եւ ֆեդերացիայի սաները մեծ ոգևորությամբ են ներկայանում մարզումներին։ Այսօր Եվրոպայում եւ աշխարհում անընդհատ փոխվում են պրոֆեսիոնալ աշխատանքների տակտիկաները, տեխնիկաները, ու մենք հաճախակի կազմակերպում ենք սեմինարներ բարձակարգ մարզիկների հետ, որպեսզի կարողանան մեր երեխաները, սաները եւ մարզիչները նույնպես կարողանան միշտ տեղեկացված լինեն, թե ինչ փոփոխություններ են կատարում, որպեսզի կարողանանք հետագայում ավելի բարձրակարգ մրցաշարերի ժամանակ ավելի լավ հանդես գանք։ Հայաստանյան սեմինարներից հետո Վարդան Մնացականյանը կմեկնի Իսպանիա, որտեղ կնախապատրաստի Պորտուգալիայում կայանալիք իր առաջիկա մենամարտին։ Հայազգի աշխարհի չեմպիոնը ծրագրել է հոկտեմբեր ամսին կամեկի պրոֆեսիոնալ մենամարտեր անցկացնել նաև Հայաստանում, որին կմասնակցեն մարզաձևի ուժեղագույն մարզիկները։ Հայեր Փիրապյան, Lime News։